Ուրեմն նորից բարի երեկո, ժողովուրդ ջան։ Ուրեմն ով չգիտի, մի հատ տեղեկացնեմ ինչի մասին եմ հիմա խոսելու։ Այսպես կանգնի, էլի, ընկերս, խնդրեմ, այսպես կանգնի, այսպես կանգնի, այսպես կանգնի, всё։ Ուրեմն տեղեկացնեմ ինչի մասին եմ խոսելու, ժողովուրդ ջան։ Ուրեմն նայեք, ժողովուրդ ջան, ես Հայանիստ գյուղում եմ, այսօր ցերեկն եմ եկել այստեղ։ Ուրեմն եկել եմ իմ հողատարածքը նայեմ, մի պահ եկա այստեղ, ուրեմն ինչի ականատես եղա։ Ամբողջ հողիս կողքը, երևի որ սուտ չասեմ, մի երեք գրուզավիկ, մի երեք գրուզավիկ զինվորական հագուստ ա լցրած, զինվորական հագուստ։ Ու հիմա այդ զինվորական հագուստները ես ցանկանում եմ, արի որ Wi-Fi լինի։ Հիմա ձեզ վիդեո անեմ, էսի այն մարդկանց համար, ովքեր չեն տեսել։ Նայեք, հիմա այս զինվորական հագուստները ես ձեզ ցույց եմ տալիս։ Մի քիչ հետ կայնի, լույս ընկնի վրեն։ Հիմա ցույց եմ տալիս ձեզ, ժողովուրդ ջան։ Ես եկա Երևան, իմ զինվորական ընկերներից մարդիկ զանգեցին ինձ, ասացին՝ «Արտակ ջան, գանք էս զինվորական հագուստներից ջոգենք, ինչա, մաքուր ա, ինչա, իշի, ընտրենք մեջերից, վեկալենք, տանենք, մեր զինվորները սահմանում ոչ մի ֆորմա չունեն, ոչ, ամենայն դեպս տաքություն ա պետք, էս ա պետք, էն ա պետք»։ Հիմա ես ձեզ ցույց եմ տալիս այս զինվորական հագուստները, որը գտնվում ա Հայանիստում, որպես աղբի պես ամբողջովին նոր զինվորական հագուստները լցրած։ Նայեք, ժողովուրդ ջան։ Էսի այն մարդկանց համար եմ ցույց տալիս, ովքեր դեռ չէին տեսել։ Նայեք։ Արի նայ, ապ, սաղ, սենց երկու գրուզավիկ լցրած ա։ Նայեք, այնտեղ, ստեղ, այսենց, սաղ, զինվորական ուրեմն բաշկոններն ա, նայեք։ Ինքը մորթիով ու լրիվ նոր ա, օսակ։ Նայեք, սենց նոր, կառոց մեշոկներ։ Ուրեմն ես հիմա մի հատ բան եմ ցույց տալիս, էս ինչա, իմացողները արդեն կհասկանան, թե էս ինչա նշանակում, նայեք։ Իմ պատկերացումով սա Ամերիկայից կամ Սփյուռքից եկած օգնությունն ա պատերազմի ժամանակ Հայաստանին։ Դուք պատկերացրեք, էս իմ կարծիքն ա, չեմ ասում որևէ մեկը ասեց, բայց այդ կարծիքս կարա եւ իրականություն լինի, հեսա չգիտեմ ինչ ա գրած, նայեք, պատկերացումը կազմեք, ժողովուրդ ջան։ Իմ կարծիքով սա Սփյուռքի օգնությունն ա Հայաստանին պատերազմի ժամանակ։ Նայեք, ցելոֆաններով ամբողջովին նոր, լրիվ նոր են։ Ինչ տեսնում եք, նոր են, ժողովուրդ ջան, հա։ Ամբողջովին նոր ուպակովկա արած բաճկոններ ա։ Էսի տեսեք, կուրտկաներ ա, սաղ տաք։ Այսենց լիքը դրած, նայեք, վեշ մեշոկները, նայեք։ Այս դիմակները ամբողջովին նոր, հեսա, ես կառոպկան ցույց տամ, դուք նայեք, արդեն հասկացեք, էսի որտեղից կարա եկած լինի։ Ահա, էս էլ կառոպկեքը, այսպես նայեք, ժողովուրդ ջան, նայեք, բաճկոնները, ստեղ ցույց եմ տալիս կամբինեզոնները, սենց մի թափ թազա, նայեք, ցելոֆանները, բաները վրան, իրա բիրկաները վրան, նայեք, սենց բաճկոնները, այսենց։ Ուրեմն հիմա ես այս գեոլոկացիան կուղարկեմ, ժողովուրդ ջան, հիմա իմ զինվորական ընկերս եկավ, ասեց՝ «Արտակ ջան, գնանք նայեք, էս ինչ ա նշանակում»։ Օ, հələ մի հատ բան ցույց տամ ձեզ, նայեք ինչ ա աստեղ, չգիտեմ, էս ինչ աստղ ա, էս ինչ պլյուս, ինչ ա էսի ապ։ Հələ նայեք, էս ինչ ա, անուն, ազգանուն, մարզ, դպրոց, հասցե։ Նայեք, սենց թղթերով, սենց լիքը։ Էս ինչ աստղ, էս ինչ ա, չեմ հասկանում, էս ինչ էր, ա, սենց ամբողջովին նոր սենց բաներ ա։ Էդ ինչ ա, ախպերս։ Նայեք, բրոնի ժիլետը, ժողովուրդ ջան, նայեք։ Բրոնի ժիլետներ են, ինչ են։ Ա, բրոնի ա էսի։ Ինչ։ Բոյ ժիլետ ա։ Մեր զինվորական ախպերն ա ասում, ես չեմ հասկանում, ամենայն դեպս։ Ուրեմն ամբողջովին նոր ցելոֆաններով բերել են, սենց լցրել են, նայեք, ցելոֆանները հանեմ։ Ահա։ Նայեք, սենց լիքը բաճկոններ ա, ժողովուրդ ջան։ Ու կխնդրեմ, հիմա այս գեոլոկացիան կուղարկեմ, ժողովուրդ ջան, կխնդրեմ այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն, բայց կխնդրեմ այսօր, է որ առավոտյան չլինի, ինչի համար որ մարդ էս անձրև եկավ, ասենք չգա, էս ամբողջովին թրջվի։ Ես վստահ եմ, որ էսի հենց այսօր ա եղել։ Էդի ինչ ա, ապեր։ Կարմիր խաչն ա, նայեք, ժողովուրդ ջան։ Կարմիր խաչի ուղարկած Կարմիր խաչի ուղարկած է փաստորեն։ Նայեք, սենց չգիտեմ էս ինչ էր, սենց տուփեր ա։ Կխնդրեմ, այս ամբողջը ստեղից մարդիկ լինեն, գան, հիմա գեոլոկացիան ես այն տակը SMS-ի տեղը կգրեմ, ժողովուրդ ջան։ Խնդրում եմ, սրանք եկեք բոլորը հավաքեք, տարեք մեր զինվորներին, մեր սահմանի տղերքին, այն մարդկանց թեկուզ ովքեր խոսքի կարիք ունեն, կարիքավոր են, նայեք ինչքան վեշ-մեշոկները, լրիվ նայեք։ Ու ամբողջովին նոր ապրանքներ, ասես, բերել են զիբիլի պես լցրել են այս հողատարածքի մեջ։ Ու ես համոզված եմ, որ էսի հենց այսօր են բերել, ժողովուրդ ջան, որովհետև այս բաճկոնները, եթե երեկվանից տեղ եղած լիներ, երեկվանից արդեն երեկ անձրև ա եկել, էսի թրջված կլիներ։ Սրանք սաղ չոր են, ժողովուրդ ջան։ Կխնդրեմ, գեոլոկացիան ուղարկում եմ, եկեք բոլորդ սրանք սաղ տարեք։ Ափսոս ա, ժողովուրդ ջան, չգիտեմ էդ ով ա եղել այդ կենդանին, որ չի ափսոսել, է սրանք բերե թափել աստե, իրան հայի ոչ մի մարդը չի հետաքրքրել, որ կարողանա, ասենք, այս բաճկոնները որևէ մեկին նվիրի։ Լավ, մի հատ մարդու հետ գոնե խորհրդակցած ըլեր, կասեին՝ այ ապուշար, այ անասուն, մի թափի, խես թափում, տար մարդկանց նվիրի։ Նայեք, ժողովուրդ ջան, ես սենց անեմ, դուք նայեք ամբողջությամբ տակը ինչ ա, վեշ-մեշոկներ, տուփերով, Եաշիկներով, նայեք, մի ար, մի ար, Արտուր, էս կողմ արի էլի լույսը, էս կողմ պայ լույսը, ապե։ Նայեք, ժողովուրդ ջան, եաշիկներով, եաշիկներով բերե դատարկել են։ Էս ինչ ա, էլի բուշլատներ ա։ Տար ախպերը սաղ է սրանք հանի, լույսը են ծարած տեղ են գնի։ Կխնդրեմ, ժողովուրդ ջան, ուրեմն Հայանիստում ա էս թռչնաբուծականներ, ինչ տեր էսի։ Թռչնաբուծականի մոտ ա գտնվում, ժողովուրդ ջան։ Թռչնաբուծականի մոտ ա գտնվում, հեսա գեոլոկացիան եք ուղարկեմ, կխնդրեմ, նորից եմ ասում։ Իրանք ամբողջովին նոր ապրանքներ ա, նայեք։ Սաղ եկեք տարեք, եկեք տարեք, որ չմնա ստեղ, ափսոս ա։ Հələ նայեք, կամբինեզոնները լրիվ նոր վիճակում։ Բիրկաները վրան ա, նայեք, ժողովուրդ ջան։ Բիրկաները վրան ա։ Չգիտեմ, էս ինչ ա նշանակում, էս ոնց կարար հայտնվեր հենց այսօր, էս վայրկյանին միամտորեն ես գամ ստեղ ու միամիտ տեսնեմ էսպիսի բաներ։ Նորից եմ խնդրում, հեսա, ես էսի կուղարկեմ ձեզ, էսի մի հատ նկարեք ձեր մոտ, չգիտեմ, այդ պաշտպանության նախարարության պիդրներն են նայում, ովքեր են նայում, ինչ խեռս են նայում, նայեն հասկանան էսի որտեղից ա եկած, թե օգնություն են ուղարկել Սփյուռքից, դուք բերե թափել եք ստե, ես ձեր լավը քունեմ, թե ով ա էսի արել, անկախ ամեն ինչից դու անաստված ես, արա, թեկուզ ճանապարհին գոնե այ ոչխար, ոչ թե բերեիր հողերի մեջ թափեիր, ըստե որ կռիստերը մկները ուտեին, արա, այս դաշտամկները, արա, տանեիր, արա, միտեղ փողոցի վրա թողեիր, որպես մարդ, արա, եթե դու մարդ ես, արա, տանեիր միտեղ թողեիր փողոցի վրա, լիքը վատ ապրող մարդիկ կային, արա, այս նորմալ բուշլատներ, արա, բերե թափել ես, արա, այ անասուն, այստեղ բա, արա, մեղք չէր էս ապրանքների տերերը, որ կարային ունեն, լինեին, արա, մարդու լեզու չի ֆռը մի բան, նայեք, ստե նայեք, ժողովուրդ ջան, պլաշ պալատկեք, հեսա մեր զինվորական ընկերը ամեն ինչից հասկանալով սաղ, այս է սարա, նայեք, ժողովուրդ ջան, սարա, նայեք, նայեք, Կարմիր խաչի։ Կարմիր խաչի, էս ինչ ա, չգիտեմ, օգնություն ա, երևի սրանց մեջ էլ Ռոս կարմիր խաչ։ Հայաստանի կարմիր խաչ։ Արմինի։ Բա, ժողովուրդ ջան։ Հայաստանի կարմիր։ Ախպերս ինչը բեր, հիմա ինչ անենք, հավաքենք այսքանը, ժողովուրդ ջան, չեմ կարա էլ ավել բան անեմ, քանի անձրև չի եկել, բան չի եկել, մեր ընկերոջ հետ սա հավաքենք սիրուն ակուրատ, ինչքանը կարանք, ավտոներով էլ որների համար, ձեր ցավը տանեմ։ Այսքանը, լավ եղեք, էլ ուրիշ բան չեմ կարա ասեմ, մենակ կխնդրեմ, հեսա գեոլոկացիան ուղարկեմ, հենց հիմա դաժե հելեք եկեք, ժողովուրդ ջան, հելեք եկեք, հեսա, չգիտեմ, ինչ լիքը ապրանք ա, տարեք, տարեք, նվիրեք, տարեք, ինչ ուզում եք, արեք։ Այսքանը, լավ եղեք։